Բան Օրշակյանտիկին Վարդանյանը եւ ներկայացնում էր ձեր կենսագրությունը։ Ինչպես եւ Տիկին Վարդանյանը ներկայացնում էր ձեր կենսագրությունը, սենց մի դրվագ նշեց, որ 2016 թվականին ապրիլյան պատերազմի ընթացքում ծառայել է առաջնագծում քաղաքացիական պայմանագիր կուսակցության կամավորական ջոկատի շարքերում։ Նույնը կար նաև ձեր կենսագրականում տեղադրված gov.am կայքում։ Ըստ այդամ երկիր.am կայքը հարցում էր ուղարկել պաշտպանության նախարարություն կապված ԿՊ կամավորական ջոկատի մասնակցության այդ ապրիլյան պատերազմին եւ 2020 թվականի նոյեմբերի 25-ին պաշտպանության նախարարությունից եկավ հետեւյալ պատասխանը, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ջոկատը 2016 թվականի մայիսի 14-ից գործողվել է պաշտպանության բանակ Արցախի Մարտակերտի շրջանի ճանկաթաղ բնակավայր։ Խնդրեմ ինձ հստակեցնեք, ինչպես եք դուք մասնակցել առաջնագծում ապրիլյան պատերազմին, երբ ապրիլյան պատերազմը մայիսի 14-ին 40 օր առաջ վերջացել էր, իսկ ճանկաթաղը կամ ջանյաթաղը գտնվում է առաջնագծից 35 կիլոմետր 900 մետր հեռավորության վրա ըստ Google Map-ի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ ապրիլյան քառորյա պատերազմ ասելով, ի նկատի առնվում այդ ամբողջ ժամանակաշրջանը, երբ որ անհրաժեշտություն կար եւ պաշտպանության նախարարությունը ներգրավում էր ավելյալ ուժեր։ Նաև ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ջոկատը սկզբում անցել է վերապատրաստում Հայաստանի համապատասխան Երևանի համապատասխան Երևանամերձ համապատասխան զորամասում, հետո նոր գնացել է նշված վայրը։ Երկրորդը, ես ամենևին չմտնելով մանրամասնությունների մեջ, ցանկանում եմ ընդամենը ձեզ ասել, որ այդ վայրը, որը նշվում է, դա տեղակայման վայրն է, իսկ բուն գործողությունների եւ աշխատանքների, ինժեներական աշխատանքների մասը բոլորովին այլ վայր է, եւ պարոն Օհանյանն էլ այստեղ իր նախարարության նախարար եղած ընթացքում է եղել, այս ամենը կարող եք հարցնել, ճշտումներ անել, եւ մենք եթե անհրաժեշտություն լինի, հավելյալ կարող ենք քննարկել այս հարցը։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Արշակյան, եթե տրամաբանությամբ առաջնորդվեն, կստացի, որ 44-րդ պատերազմն էլ դեռևս չի ավարտվել։ Ապրիլյան պատերազմը ավարտվեց ապրիլի գոնե կեսերին։ Եվ նույնիսկ լավագույն մտադրությունների դեպքում դուք մայիսի 14-ին չէիք կարող մասնակցել ապրիլյան պատերազմ։ Այն էլ առաջնագծում։ Հիմա կարող է բազան եղել ճանկաթաղում, ջանյաթաղում, բայց հազիվ թե օրական 30 կիլոմետր առաջ տանեն, որ դուք ինժեներական աշխատանքներին մասնակցեք եւ վերադառնայիք հետ։ Շնորհակալություն։ Ես ձեր հարցին պատասխանեցի արդեն, ես առաջարկում եմ այդ հավելյալ ճշտումները նույնպես անել։ Նաեւ ուզում եմ դες տեղեկացնել, որ ապրիլյան պատերազմի հենց առաջին օրից ես անձամբ Մարտակերտում եմ եղել։ Հիմա առանց իմ գործընկերների կարծիքները հարցնելու իրենց անունները չեմ ցանկանում նշել, բայց ես երբևէ իմ կենսագրության մեջ չեմ գրում այնպիսի բան, որը որ հետո հարցերի տեղի կտա, եւ նաեւ ունեմ պաշտպանության նախարարության կողմից տրված գրություն, որը չգիտեմ ինչու էր անհրաժեշտ, բայց ինձ տրվել է համապատասխան զինկոմիսարիատում, որ այդ մասնակցությունը վկայելու մասին։ Այնպես որ ես առաջարկում եմ, եթե հավելյալ հարցեր կան, կքննարկենք։ Շնորհակալություն։